Այշապատ Խաչիկյանի խոհանոցում վայելում ենք լորվա հրաշագեղ բնությունը եւ ի դեպ այն վայրում ենք, ուր նկարահանվել է Լալվարի որսը հայտնի կինոնկարը։ Պատրաստում ենք ինչպես միշտ համեղ ու սննդարար ուտեստ՝ կարմրախայթը տնական սերուցքով։ Նախ տապակում ենք կրակի վրա, այնուհետև եփում, օգտագործելով չտեսնված համեմունքներ։ Ձկնամսի պատրաստման մի նոր տարբերակ, որն անպայման փորձել է պետք։ Խաչիկյանի խոհանոցում, այսօր ժամը 18-ին, երկրի եթերում։